Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Եթերում մանկական երկիր հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ստուդիայում են Նորե Շողիկյանը և Էլեն Սարգսյանը։ Մանկական երկիրը շնորհավորում է բոլոր աշակերտներին և այն փոքրիկներին, ովքեր այս տարի առաջին անգամ ոտք դրեցին դպրոց։ Թող գիտելիքի օրը ձեզ ուժ և հմտություն տա բացահայտելու աշխարհը նորովի։ Զարդարում են լեզուներ, բարեր են ստեղծում անսպար, և կոչվում են տար։ Քեզ ժպտում է ապագան, մտքերով բազում, այգ ու բերն է հայկական, քո հայոց լեզուն։ Շատ ուրիշ գրքեր էլ կան, որ դրանք կարդաս, այգ ու բերնը հայկական, իմանաս այ բուբենա հայկական։ Վեցամյա Կարուշ Կարապետյանը սեպտեմբերի 1-ին առաջին անգամ իր հասակակիցների նման ոտք դրեց գիտելիքի դարբնոց՝ դպրոց։ Կարուշն արդեն որոշել է դպրոցում լավ է սովորելու բոլոր առարկաները, բայց հիմնականում թվաբանությունն ու ֆիզկուլտուրան։ Տեսախցիկից այն կողմ խոստովանում է, ֆուտբոլիստ է դառնալու, նույնիսկ իր նախընտրած մարզիկներով և օրագիր ունի և պայուսակ։ Դպրոցի մասին հստակ պատկերացում չունի, լսել է իր հասակակիցներից, ֆիլմերից, ծնողներից։ Կարուշի նման դպրոցի առաջին զանգին է շտապում նաև Սամվել Խաչատրյանը։ Ընդամենը մի քանի րոպե և փոքրիկները կուղևորվեն դասարան, ծանոթանալու համադասանցիների և իհարկե առաջին ուսուցչի հետ։ Տարից տարի մեր դպրոցի համակազմը ավելանում է։ Դա մեր ուսուցիչների, մեր սիրելի մանկավարժների տքնաջան և շատ լավ աշխատանքի արդյունքն է։ Առաջին խոսքս հղում եմ մեր ուսուցիչներին, շնորհակալ եմ ձեզ, որ անում եք ամեն ինչ, որ մեր երեխաները ստանան բարձր գիտելիքներ, դաստիարակվեն որպես ճիշտ գրագետ հայ մարդ։ Այսուհետ ամեն օր Կարուշը, Սամվելն ու բոլոր առաջին դասարանցիներն իրենց համար բացահայտելու են գիտելիքի անծայրած իր աշխարհը։ Օրստորեն մանկական խաղալիքները փոխարինելով դպրոցական գրքերով ու տետրերով, հեքիաթները մայրենիի քառատողերով, պատմվածքներով ու վեպերով։ Գունավորը տեղադրեն։ Սա ի՞նչ է։ Տկրատետներս սայլ իմ մաթեմատիկայինն է։ Ծաղիկներ, փուչիկներ դեռևս իրականությունն ու պահի կարևորությունը չգիտակցող մանկական պարզ ու անկեղծ հայացքներ։ Ահա այսպիսին է սեպտեմբերի 1-ը։ Սեպտեմբերի 1-ը միշտ է բոլոր ծնողների, բաբիկների համար ամենագեղեցիկ, հաջելի օրն է, որովհետև թե առաջի դասարան, թե ուսանողական շեմ, թե դպրոցական ավարտ, բոլորս սեպտեմբերի 1-ով սկսվում է, սեպտեմբերի 1-ով ավարտվում է։ Այսօր ինձ համար ամենա հաջելի օրերից մեկն է, որովհետև փոքր Սամվելիկը գնում է առաջի դասարան։ Իմ բաղձանքս ու երազանքս է, որ իմ թոռնիկիս, ես իմ ձեռքովս ուղեկցեմ դպրոց։ Թերևս շնորհավորանքներից ու տպավորություններից ազատ, ամենասպասված արտահայտությունն այսօր մաշտության հայտնի իմաստությունն է։ Ճանաչել զիմաստություն և սխրատ, իմանալ զբանասանճորով։ Հուսանք, որ ապագա մեր ֆուտբոլիստներն ու բժիշկները, ուսուցիչներն ու գիտնականները, որոնք այսօր առաջին անգամ ոտք դրեցին դպրոցի շեմ, գիտելիքի իրենց պաշարով կդառնան մեր իրականության նորերի արժանավորները։ Արմինե Զաքարյան, Էդգար Բաղդասարյան, Վարազդայ Եղիազարյան, Արմեն Սերոփյան, Մանկական երկիր։ Հերավորությունականներին միացում, 90-ականներին պայքար, հենց այս երևույթների շնորհիվ է, որ Լեռնային Ղարաբաղի արդեն անկախ հանրապետությունը քայլ առ քայլ նվաճում է նաև դեյուրե անկախ ապրելու իր իրավունքը։ Սեպտեմբերի 2-ը տոն է համայն հայության համար, Թամարա Գասպարյանն է պատմում։ Սեպտեմբերի 2-ին հայերը նշում են Լեռնային Ղարաբաղի հանրապետության անկախության տոնը,
որի պատմությունը սկսվում է դեռևս 1918-ից 1920 թվականներից, երբ Լեռնային Ղարաբաղը որևէ պետության կազմում չէր։ Բաթումի պայմանագրով Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս էին մնացել բազմաթիվ հայաբնակ տարածքներ, այդ թվում և Արցախը։ Իրավիճակից օգտվեց Ադրբեջանը և վերոհիշյալ հայկական տարածքները հայտարարեց իր պետության մի մասը։ Տեղի հայ բնակչությունը չհամակերպվեց այդ որոշման հետ, բայց խորհրդային հասարակարգի պայմաններում հարցը մնաց անորոշ մինչև 1988 թվականը։ Նույն թվականին սկսվեց Արցախյան շարժումը։ Ազատամարտը համախմբեց ողջ հայությանը։ Արցախի պաշտպանության համար տեղացիների հետ ռազմաճակատ մեկնեցին կամավորներ թե Հայաստանի Հանրապետությունից, թե Սփյուռքից։ Իսկ մեր ոգու և բասկի հաղթանակը նախարձանագրվեց 1991 թվականի սեպտեմբերի 2-ին։ Արցախում տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի մարզային, Շահումյանի շրջանային և բոլոր մակարդակների խորհուրդների պատգամավորների համատեղ նստաշրջան։ Այն ընդունեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման և նրա պետական ժամանակավոր մարմինների ձևավորման մասին հռչակագիր։ Արցախը սկսեց գործել որպես անկախ և ինքնիշխան պետություն։ 23 տարի շարունակ արցախցին ամեն օր ապացուցում է, որ ճիշտ որոշում է կայացրել։ Տնտեսություն է զարգացնում, միջազգային կապեր հաստատում այն երկրների հետ, որոնք իսում են արցախցու ինքնորոշման իրավունքը։ Արցախցին համոզված է, վաղ թե ուշ միջազգային հանրությունը պետք է հաշվի նստի իր օրինական որոշման հետ։ Նրա վերջին օրինակը, թեկուզ դեռ նահանգի մակարդակով, Կալիֆոռնիայի սենատում օրերս ընդունած բանաձևն է, որով ճանաչվում է Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Անգամ սահմանային միջադեպերը, ցավոք նաև մարդկային զոհերը, չեն կարող ստիպել, որ մի վայրկյան անգամ որևէ հայի մտքում թերագիտակցվի Արցախի անկախության և հայկական երկրորդ պետության արժեքը։ 23-ամյա հանրապետությունը համայն հայության հոգեզավակն է, ու այն կայացնելու ու ժեղացնելու համար ջանք ու եռան չպետք է խնայի ոչ պետական, ամենաբարձրաստիճան պաշտոնյան և ոչ էլ այս կամ այն ոլորտում իր ամենօրյա աշխատանքն անող հայը։ Թամարա Գասպարյան, Կարինե Մանգասարյան, Մանկական երկիր։ Սահմանամերձ գյուղերում առաջին դասարանցիների թիվը միասին վերցրած այնքան է, որքան Երևանի մեկ դպրոցում, չկա մի գյուղ, որտեղ այդ թիվը ավելի մեծ լինի։ Օրինակ ներքին կարմիր աղբյուրում միակ աղջիկը Լարիսան է, ճիշտ է, վատ է զգում, որ տղաների հետ է սովորելու, բայց այլ տարբերակ չկա։ Նրա ծնողները գյուղը չեն թողել, իսկ առաջին դասարան գնացել է բավականին վատ տրամադրությամբ, ընկերուհի է ուզում ունենալ։ 4 տղայի հետ ինչպես է սովորելու, Լուիզան չի պատկերացնում, ոչ էլ ուզում է։ Որտեղ շատ անկարգ են։ Ներքին կարմիր աղբյուրում, որտեղից հակառակորդի դիրքերը նույնքան պարզ են երևում, որքան մերը, գրեթե միշտ անհանգիստ է։ Լարիսայեն ստունը սահմանին ամենամոտն է, սովորել է, հենց լսում է կրակոցի ձայնը, հանգիստ գնում է խոհանոց։ Մեր բոճկին էլ ատով է, տանն է, մեր անտերն պոկեր է։ Վախացար։ Լիս հանեց մեր վրա, մենք մեր կուշնյայում էինք էլի, մտամ ապահովա։ Լարիսայի երազանքները ոչ կրակոցների դաթարի մասին են, ոչ էլ խաղալիքների։ Գիտի, որ կրակելու են, ծնված օրից է լսել։ Երազանքը Երևան գնալն է, լսել է, որ այնտեղ կարուսելներ կան։ Ուզեի գնամ Երևան, որտեղից շատ ճոճանակ ընգնեմ, ձյուկի ճոճանակն ընգնեմ։ Իսկ Երևանում եղել ես։ Մենակր փոքր ժամանակ Ռուսաստանում եմ եղել, 3 տարեկան չեմ հիշում։ Դեռ լավ չի պատկերացնում, թե այսօրվանից ինչ է անելու դպրոցում, սակայն որոշել է, որ կսովորի ու բժշկուհի կդառնա, բայց ամենաշատն ընկերուհիներ է ուզում։ Կուզեի ոչ դասարանում շատ աղջիկների եղել։ Տնից դպրոց և դպրոցից տուն տատիկն է ուղեկցում։ Ավակ Լարիսա Վարդանյանի ցանկությունը կյանքը հայրենի գյուղում, սակայն հանգիստ շարունակելն է։ Վեր խաղաղելի շատ լավ կեղավ, մնակ լավ կապրեն, խաղաղություն լի մնակ։ Իսկ խաղաղության ձայնը այստեղ շատ հաճախ է փոփոխվում, վերջին ռմբակոծության ժամանակ նշանակետում դպրոցի այս հատվածներ։ Թամարա Գասպարյան, Աննա Դավթյան, Աշոտ Գաբրիելյան, Մանկական երկիր։ Մանկական երկիրը ավարտվեց։ Հաջորդ շաբաթ սեպտեմբերի 13-ին ձեզ հետ կլինեն Արմինեն և Վահեն։ Ցտեսություն։